Նախորդին միջազգային հեղինակավոր Freedom House իրավապաշտպան կազմակերպությունը հրապարակեց զեկույց անցումային շրջանում գտնվող երկրների վերաբերյալ։ Ըստ այդ զեկույցի, ժողովրդավարության ոլորտում Հայաստանը նախորդ տարվա համեմատ զիջել է դիրքերը և կանգնած է ավտորիտար պետություն դառնալու վտանգի առաջ։ Նախորդ տարիների նման Հայաստանն այս անգամ էլ որակվել է կիսակոնսոլիդացված ավտորիտար պետություն։ Freedom House-ը զեկույցում անդրադառնում է Սերժ Սարգսյանի իշխանության երկարաձգմանը, նշելով, որ Սարգսյանի պաշտոնավարման տարիներին Հայաստանում ժողովրդավարության ցուցիչը նվազել է։ Արդարադատության նախարար Դավիթ Հարությունյանը թեև ընդունում է, որ հեղինակավոր իրավապաշտպան կազմակերպության զեկույցները խորհելու առիթներ տալիս են, այդուհանդերձ կարծում է, կազմակերպության ոչ բոլոր զեկույցներն են բացարձակ օբյեկտիվ։ Արդարադատության նախարարը հայտարարում է, առաջին անգամն է, որ իրավապաշտպան կազմակերպությունը հրապարակում է զեկույց, որն արմատապես տարբերվում է այն ընդունված մեթոդաբանությունից, որը կազմակերպությունը որդեգրել է։ Եթե որևէ մեկը ուշադիր ուսումնասիրի այս զեկույցը, ապա կարծում եմ զարմանքով կհայտնաբերի իրեր հակասող երբեմն դրույթներ։ Օրինակ, եթե Սերժ Սարգսյանը առաջադրվում է որպես վարչապետ, դա կտանի դեպի ավտորիտար ռեժիմ։ Եթե Սերժ Սարգսյանը չառաջադրվի վարչապետ, ապա դա կդառնա լռելային կառավարում գործադիր իշխանության։ Այսինքն ձախ մի գնա, աջ մի գնա։ Մեկ այլ օրինակ բերեմ, խոսում է սասնած ռերի մասին, ուսմնասիրեք այդ զեկույցը և տեսեք մի տեղ հիշատակվում է արդյոք, որ սասնած ռերը իրականացրել են զինված հարձակում, գորնը մի տեղ, ինձ չհաջողվեց գտնել։ Ցավով պետք է նշեմ, որ առաջին զեկույցն է Freedom House-ի, որ ինձ թվում է արմատապես շեղվել է այն դասական մեթոդաբանությունից, որ նրանք կիրառում էին։ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար իրավապաշտպան Արթուր Սաքունցը սակայն նշում է, եթե արդարադատության նախարարը խոսում է մեթոդաբանությունից շեղվելու մասին, ապա պետք է պարզաբանի, թե ինչ հիմնավորմամբ է դա անում։ Չկա մեթոդաբանությունից շեղում, Freedom House-ի նույն ընկերքում գնահատականները ինքը համալիր է, այնտեղ ներկայացնում է քաղաքական ազատությունները, կոռուպցիան, ներկայացնում է ընտրությունները, այդ դեպ ընտրությունների հետ կապված բավական շատ ամբողջ այն խնդիրների շարքը, որը ցույց է տալիս, որ դա ոչ թե ընտրություն է, այլ հենց քաղաքական համակարգի բացակայությունն է, և դա ընդամենը քվեարկություն է, որովհետև ըստ էության բազմակուսակցական համակարգ, որպես այդպեսին չկա, մրցակցային դաշտը չկա, հա, և ըստ էության դա նման է հենց տոտալիտար պետություններին, ավտորիտար պետություններին բնորոշ, ուրեմն, ընտրական պրոցեսին, որը իր բովանդակության ոչ թե ընտրություն, այլ քվեարկություն։ Դավիթ Հարությունյանը նաև պնդում է, որ զեկույցը նախորդներից տարբերվում է նրանով, որ քաղաքական գործիչներին պիտակավորելու փորձեր են արվել, իսկ նախկինում եղել են միայն քննադատություններ։ Սա այն զեկույցն է, որտեղ առկային նաև պիտակներ։ Կարծում եմ, իմ արձագանքը կլինի այդ զեկույցին դարձյալ, որովհետև միջազգային կառույցները, ես կարող եմ հասկանալ, որ նրանք կարող են լինել որոշչապով նաև անկաժավորված, սակայն ոչ այս աստիճանի, որը արժե զրկում է ընդհանրապես նման զեկույցի առկայությունը։ Ամբողջ ՀՀԿ-ում, երբ որ չկա այլ ընտրանքային թեկնածու վարչապետի թեկնածության համար, և ընդամենը մեկ անձի են առաջադրում, հա, դա նշանակում է այն մասին, որ իրապես հանձնակենտրոն իշխանություն է, և դա նշանակում է հենց ավտորիտար կառավարման ոճը ոչ միայն պետության մեջ է, այլ նաև հենց կուսակցության մեջ, հենց կուսակցությունն է ինքը իր ոճով ավտորիտար, հասկանալի։ Հիմա տեսեք, Սերժ Սարգսյանը արդեն ամսի 9-ից նախագահ չէ, դուք որևիցե փոփոխություն ուզում եք։ Չէ, նույն ոչն է, այսինքն շարունակում է դե ֆակտո Սերժ Սարգսյանը շարունակում է իշխել։ Իդեպ, իրավապաշտպան Արթուր Սաքունցը որպես օրինակ նշում է 3 տեղի ունեցած հանրահավաքի ընթացքում իրավապահների ներգրավվածությունը, երբ ցուցարարները փորձում էին շրջափակել հանրապետականի գրասենյակը, սակայն ոստիկանները թույլ չտվեցին մոտենալ շենքին։ Դրանով ցույց են տալիս հանրությանը, որ ճիշտ է, Սերժ Սարգսյանը որպես կուսակցության նախագահ այլևս իշխանության ղեկին չէ, բայց ինքը իրական իշխանության կրողն է հանդիսանում, չէ, վերջնաշով։ Սա մեկ, և դա շատ տիպիկ նման է հենց ավտորիտար ոճի կառավարման, ուրեմն, պետություններին, որտեղ կառավարող կամ իշխող կուսակցությունը ունի պետական ինստիտուտի կարգավիճակ, այնպես ինչպես ժամանակին խորհրդային միությունում էր ասենք, թե
կոմկուսի կենտրոնական կոմիտեն կամ, հա, որտեղ գտնում է ղեկավարությունը կամ Հյուսային Կորեայում կամ Կուբայում, հա, այդ նման կուսակցությունների իշխող կուսակցություններն են համարվել որպես պետական ինստիտուտներ։ Հայ դարձեք, միացեք հայ ժողովրդին։ Այդ կուսակցությունների գրասենյակներում նման քննարկումներ կամ նման ուրեմն հանդիպումներ լինում են կուսակցության ղեկավարների մասնակցությամբ։ Դուք չեք տեսնի նման ոստիկանության, հա, ուժեղացված պահակային ծառայություն, ասենք թե հասարակական կարգի եւ այլն եւ այլն։ Այսինքն ըստ էության իրապես այդ ավտորիտար ոճի կառավարման փաստը հենց իշխանությունն է ուրեմն տրամադրում, ցույց տալիս։